մայիսի 27-ին Ներքին գործերի նախարարության միգրացիայի եւ քաղաքացիության ծառայության պետ Նելի Դավթյանը ծառայությունում հյուրընկալել է Հակոբ Կոջոյան կրթահամալիրի եւ Թումո ստեղծարար տեխնոլոգիական կենտրոնի արվեստի բաժնի սաներին։ Նելի Դավթյանը մանրամասնել է միգրացիայի եւ քաղաքացիության ծառայության դերը, լիազորությունները, գործառույթները եւ կառուցվածքը։ Սաներին ներկայացվել է նաեւ պետություն մասնավոր գործընկերության ձևաչափով իրականացվող աշխատանքները, որոնց շնորհիվ արդիականացվելու է անձնագրային համակարգը եւ նոր սերնդի փաստաթղթեր են արտադրվելու։ Միգրացիայի եւ քաղաքացիության ծառայության պատանի հյուրերը եղել են ծառայության կենտրոնացված տպագրության բաժնում, ծանոթացել անձը հաստատող փաստաթղթերի թողարկման համակարգին եւ հետեւել տպագրական գործընթացին։ Ծառայության գործունեության հետ կապված նրանց հետաքրքրել են մի շարք հարցեր, որոնց տրվել են պատասխաններ։